ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։ Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն եւ միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Այս ինչ եմ անում, աղջկաս հոգին դեռ չի հանգստացել, չի էլ հանգստանա, քանի դեռ մեղավորները չեն ստացել իրենց արժանի պատիժը, իսկ ես գործս արագ ավարտին հասցնելու փոխարեն նստել դայակություն եմ անում այդ հրեշների երեխայի համար, ուշքի արի Լաուրա, ուշքի արի, չէ պստիկ, դու ինձ չես կարող հիմարեցնել, դու անընդհատ իմ Էլիզային ես հիշացնում, ուզում ես խղճահարություն առաջացնել, չէ՞։ Ուզում ես, որ ես հոգ տանեմ քո մասին։ Բայց չէ։ Ես էլ անիմաստ ժամանակ չեմ կորցնի։ Աղջիկս, կներես ինձ։ Կներես, որ չկարողացա խոստումս ժամանակին կատարել։ Ես սխալս կուղ եմ։ Հաստատ կուղ եմ, մենակ Էլիզս։ Մենակ ինձնից մի նեղած։ Դու հիմա պիտի իմ իսկական թոռնիկը լինեիր, իմ Էլիզայի տղան։ Բայց այդ քո գեղջուկ մայրը գրավեց Էլիզայիս տեղը։ Դրանց բոլորի պատճառով աղջիկս ես տեղ չունես կյանքում։ Բայց ոչինչ։ Ես դրանց բոլորի վերջը կտամ, ախտիր բոլորի։ Բորինիները հաստատ չեն մարսի աղջկաս մահը, հաստատ չեն մարսի։ Սենց չի կարող շարունակվի, ուղղակի չի կարող։ Նոնան ամբողջ կյանքում ղեկավարել է Ռոբերտին ու երեխեքին։ Եթե նոնան չլիներ, Մարկն ու Կարինան ինձ լրիվ ուրիշ տեսակ կվերաբերվեին։ Բայց նոնան հիմա ոչ խոսում է, ոչ շարժվում է, ոնց պետք է ղեկավար, ինչի մասին ես խոսում։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ նոնան այդ վիճակում էլ դեռ շարունակում է ենթարկվածնել իրան բոլորին։ Ու քանի նոնան կա, Մարկը ինձ չի ընդունի։ Ես ճիշտ հասկացա ասածիդ ենթատեքստը։ Ես չգիտեմ դու ինչ հասկացար, բայց նոնան ինձ խանգարում է, շատ է խանգարում։ Մյուս կողմից էլ այդ Լաուրան, Խելագար ու Ռուբենը։ Ու դրանք ոչ միայն ինձ են խանգարում, նաև քեզ են խանգարում։ Ռուբենը այսինքն Կամոն։ Հա, այդ երկուսին էլ ես շատ լավ եմ ճանաչում։ Շատ լավ։ Լաուրան Խելագար է, իսկ Ռուբենը շատ ավելի վտանգավոր է։ Եթե Ռուբենը ողջ մնացած լինի, ուրեմն ամեն ինչ դեռ նոր է սկսվելու։ Ես վախենում եմ Մարկի կյանքի համար։ Այսօր առավոտ ինձ ինչ-որ անծանոթ մեքենա էր հետևում, ու ես չգիտեմ թե ով է այդ։ Չհասկացա։ Ոնց թե հետևում էր։ Ոնց պիտի հետևի Ժաննա։ Մեքենայով գալիս էր իմ տաքսու հետևից։ Հետո։ Հետո ոչ մի բան, ես կարողացա այս անգամ ազատվեմ, բայց կարևորը այդ չի։ Կարևորն այն է, որ ինձ հետևում են։ Բայց
ով կամ ինչի պետքա քեզ հետևեն, հա։ Ես մտածում եմ, թե դու ես։ Ես ինչի պետքա քեզ հետևեն։ Դու դրա պատճառներն ավելի լավ կիմանաս։ Միկա, դու որևէ մեկին արդեն ասել ես, հա, դրա մասին։ Սպասի, ավելի ճիշտ ոստիկանությանը տեղյակ ես պահել։ Չէ, Ահա, ինչ։ Իսկ ինչի։ չասեցի, որ մտածում եմ, որ դու ես ինձ հետևում, որ ուզում ես իմանաս յուրաքանչյուր քայլիս մասին։ Բայց հիմա ավելի եմ անհանգստանում, մտածում եմ, որ պետք է ինչ-որ լուրջ քայլեր ձեռնարկել։ Ինձ լսի, Միկա։ Այդ մասին դու ոչ մեկին պետքա չասես, առավել եւս քննիչին։ Ու ի՞նչ է նշանակում այդ ասածդ։ Քեզ հետևողը հավանաբար կամ Լաուրայի կամ էլ Ռուբենի մարդն է եղել։ Ռուբեն։ Հա։ Կամ էլ Լաուրայի։ Դրանցից որևէ մեկը ինչ-որ կասկածներ ունի քո նկատմամբ։ Կամ էլ նոր պլան է կազմել։ Ինչ պլանի մասին է խոսքը։ Ես չգիտեմ։ Բայց կարևորն է նա, որ քո միջոցով մենք կարող ենք դուրս գանք կամ Ռուբենի կամ Լաուրայի հետքի վրա։ Բայց դրա մասին ինձնից ու քեզնից բացի ուրիշ ոչ ոք չպետք է իմանա։ Մի րոպե, ես ճիշտ հասկացա, դու ուզում ես ինձ որպես խայծ օգտագործես։ Շատ կոպիտ ասեցիր։ Դից կոպիտ պետք չի ձևակերպել, չնայած իմաստը դու ճիշտ հասկացար։ Կներես Ժաննա, իսկ իմ համաձայնությունը դու հարցրել ես։ Դու ինձ պետք է օգնես, Միկա։ Սխալվում ես, եթե մտածում ես, որ կյանքս անիմաստ տեղը կենթարկեմ վտանգի։ Չէ, անիմաստ չէ։ Ես քեզ չեմ նեղացնի ու դու լավ գիտես իմ հնարավորությունները։ Ժաննա, ես փող շատ եմ սիրում, այդ ճիշտ է, բայց ես իմ կյանքը ավելի շատ եմ սիրում, ու ես չեմ պատրաստում իմ կյանքը անիմաստ տեղը վտանգի ենթարկել։ Ու հետո մենք չգիտենք ինձ հետևողը ով է եղել։ Միկա, քեզ հետևողը հաստատ կամ Ռուբենի կամ Լաուրայի մարդն է եղել։ 100%, էլի եմ կրկնում։ Օգնի ինձ, Միկա։ Օգնի ինձ գտնենք դրանցից մեկն ու մեկին ու ես քեզ խոստանում եմ, որ դու դրանից հետո անգամ Կարինայի ժառանգությունը ստանալու անհրաժեշտություն չես ունենա։ Միկա, ես կապահովեմ քո անվտանգությունը։ Լսի, դու կամ իմ առաջարկը պետք է ընդունես կամ ոստիկանություն դիմես։ Ոստիկանությունը էլի քեզ օգտագործելու է որպես խայծ։ Ուղղակի նրանց մոտ հաշիվ չկա։ Չգիտեմ, Ժաննա, չգիտեմ։ Մտածի, Միկա, լավ մտածի։ Ես հուսով եմ, որ դու մինչև վաղը խելամիտ որոշում կկայացնես։ Այս իրավիճակում ես քեզ շատ լավ ձեռնտու առաջարկ եմ անում։ Կամո ջան, ես էլ քո ուզած թթի արավ է։ Հա։ Ինչ ա եղել։ Ես մի տեսակ։ Ինչ պիտի լինի մախ։ Չես հասկանում, որ վերջներս եկել է։ Չէ, Կամո ջան, չէ։ Իմ մասին ոչ մեկ չգիտի։ Էլի սկսեցիր, հա։ Ինչ ես ուզում ասեմ։ Լավ, իմ վերջը եկել է, գոհ ես։ Կամո ջան, ես ոչ չասեցի, որ դու նեղվես։ Ուղղակի ուզեցա հիշացնեմ, որ ես կարող եմ դուրս գալ ու ինչ-որ գործեր անել։ Բայց լավ կլինի չմոռանաս, որ Մարկը դեմքդ տեսել է։ Նենց որ դու էլ այդքան արխային մի եղի։ Չէ, չեմ մոռանա։ Չեմ մոռանա։ Հիմա ինչ որոշեցին են ջահերի պահով վերջը։ Ու Միկայի։ Հա, հենց այդ կռիսի։ Ինչ, այլի պիտի հետևեմ դրան։ Չէ, մախ։ Այս պահին պետք չի, որ դու իրան հետևես։ Ինքը հիմա գիտի, որ իրան հետևում են, բայց կոնկրետ չգիտի թե ով։ Ու չի բացառվում, որ ինքը մեր դեմ ինչ-որ թակարդներ պատրաստի։ Մի խոսքով հնարավոր է, որ այս ամեն ինչից ոստիկանությունը նույնպես տեղյակ լինի։ Այսինքն, ձեր քաշենք դրանից։ Ես չասեցի, որ ձեր քաշենք, մախ։ Նիկան այսօր միակ մարդն է, ով նոնայից ընտանիքին շատ մոտ է կանգնած։ Ու ամեն ինչ գիտի իրանց մասին։ Իսկ Լաուրան այդ հնարավորությունը իր ձեռքից բաց չի թողնի։ Բայց խնդիրն այն է, որ մենք էլ այդ հնարավորությունը բաց չթողնենք։ Հա, բայց նախ պիտի կարենանք բռնենք, որ բաց չթողնենք։ Կբռնենք հանգիստ տեղի, բայց ոչ անցած անգամ վակո ձևերով։ Դու գիտես ինչ արա մախ։ Ավելի լավ է փորձի փորփրել դրա անցյալը։ Տես մի խոսքով ով կա իր հարազատներից, ինչ որ ընտանիքի անդամ, բարեկամ, մի խոսքով տես ով կա։
Մեր ձեռքում պիտի կոզեր լինի մախ։ Կամո ջան, բայց այդ տղեն ոչ ընտանիք ունի, ոչ հարազատներ, ես չեմ մամ ինչ անեմ դրա հետ։ Ինչ ես խոսում մախ։ Ոնց է հնարավոր, որ ոչ մի բարեկամ կամ ծանոթ չունենա։ Ու այդ մարդը իրանով լույս աշխարհ չի եկել, չեմ հասկանում։ Ու միշտ հիշի մախ։ Այս կյանքում ամեն մարդ իր թույլ կողմերն ու իր գաղտնիքներն ունի։ Նենց որ հացդ կեր, անցի գործի։ Մարաջան, ասում էիր, ուզում ես գնաս Նարեին տեսնես։ Համամ խոսացի Նարեի հետ մի քիչ առաջ, ասաց որ նոնային են այսօր դուրս գրվի բանդանոցից, երևի վաղ կգնամ։ Ես նենց եմ մտածում Նարեի համար։ Աղջիկ ջան, ավելի լավ կլինի դու քո մասին մտածես, որ նորից սխալներ թույլ չտաս, ախր կխորտակես ապագան, բալես։ Մարա ինչ եղավ, Մարա ջան ինչ եղավ, Մամ, բան չեղավ, գլուխս պտտվեց։ Գլուխդ պտտվեց, Մարա, ասում եմ կարող, Ինչ կարող է, մամ։ նման գլխապտույտ էլի ունեցել ես, իսկ սրտխառնոց Մարա։ Մամ, ես էլ ասում եմ ինչ ես ասում, չէ, սրտխառնոց չունեմ։ Դե հնարավոր է նոր պետքա լինի բալես։ Չէ, մամ, հնարավոր չի, ես հրը չեմ։ Բայց ինչ գիտես։ Ամ դե գիտեմ էլի։ Ով է Մարա։ Դավիթն է։ Դե պատասխան է այ աղջիկ։ Մամ, չեմ ուզում հետը խոսեմ։ Ոնց թե չես ուզում խոսես։ Պատասխանի Մարա։ Մարա շունչես կտրվեց։ Պատասխանի այ աղջիկ։ Ուզում ես ես դուրս գամ։ Ալո, Բարև Մարա, բարև։ ոնց ես։ Շատ անտեղին էր հարցդ։ Գիտեմ, որ գնացել ես։ Այսօր տուն էի զանգել Սյուզին ասեց։ Բա ինչ էիր ուզում, որ մնայի սոֆային խնամ էի։ Եթե չես մոռացել, ես խնամող եմ վարձել ու քեզանից նման բան չեմ խնդրել։ Շատ շնորհակալ եմ մեծ աղքությանդ համար։ Մարա, ես չեմ զանգել, որ վիճենք։ Ես էլ քո վիրավորանքները լսելու նպատակ չունեմ։ Ինչ ես զանգել Դավիթ։ Զանգել եմ տեսնեմ ոնց ես։ Մարա, ես հասկանում եմ քեզ։ Բայց դու էլ փորձի ինձ հասկանաս։ Ախր սա հեռախոսային խոսակցություն չի։ Քեզ լավ նայի։ Կաշխատեմ շուտ գամ։ Լավ։ Լավ։ Ինչ էր ասում Դավիթը։ Ոչ մի բան։ Ուղղակի հարցնում էր ոնց է։ Ու դա նշանակում է ոչ մի բան։ Մարամ, համեն ոնց էիր խոսում ամուսնուդ հետ։ Աղջիկ ջան, ամուսնու հետ տենց կոպիտ չի կարելի խոսել։ Պետք է մի քիչ տակտիկայով մոտենալ։ Թե չէ ոչ մի բանի չես հասնի։ Համել հարկավոր է մի քիչ դիվանագիտություն ցուցաբերել։ Մամա, ինչ դիվանագիտություն, ինչ տակտիկա, ամեն ինչ խառնվել է իրար։ Իսկ դու գցիր տեղը։ Կարող ես, բալես, կարող ես։ Ես քեզ կօգնեմ։ Դու հլը մորդ լսի ամեն ինչում, տես ամեն ինչ լավ է լինելու։ Բալես, խմի աղջիկ ջան։ Կարելի է ներս գալ։ Հա, ներս արի։ Ինչպիսի ուրախություն։ Վերջապես կինս թույլ է տալիս, որպեսզի ես տուն վերադառնամ։
Լավ էլի Միկա, հավես չունեմ, մի խոսա, հա։ Չհասկացա։ Տանից դուրս ես հանում, բոմժի նման դրսերը թափարվեմ հերիք չի։ Մի հատ էլ տրամադրությունից դու ես խոսում։ Ինչ ես պատմություն սարքում Միկա։ Ես քեզ բացատրել եմ, չէ՞, թե ինչի պիտի տանը չլնեիր։ Այդ պատասխան չի, հասկանում ես։ Ես չեմ պատրաստում այս տան մեջ գողի նման ապրեմ։ Եթե տենց ա մենք հենց այսօրվանից կհեռանանք ստեղից։ Չէ Միկա, չենք կարա գնանք, մինչև մամաս ոտքի չկանգնի, մենք ոչ մի տեղ էլ չենք գնա։ Ես չգիտեմ թե մամադ երբ ոտքի կկանգնի, բայց ես չեմ պատրաստում այդ ընթացքում բոմժի նման դրսերը թափառեմ։ Հասկացանք։ Նարինե։ Բարև աղջիկս։ Բարև։ Գիտես Նարինե, արդեն մամային տուն ենք վերել։ Գիտեմ աղջիկս։ Մարկն է ասել, դրա համար էլ եկել եմ։ Բարև, Միկա։ Բարև, Նարինե։ Կներես, բայց պիտի ասեմ։ Ոնց այսքանից հետո դու նորից ամուսնացար այս երիտասարդի հետ։ Չէ, ես սրան էլ չեմ դիմանա։ Զոհ մի ձևացի, Միկա, ես քեզ լավ եմ ճանաչում։ Իսկ ես բարձվում ա քեզ լավ չեմ ճանաչել, Նարինե։ Ինձ թվում է թե դու շատ բարեկիրթ կին ես։ Վայ, Կարինա։ Լավ էլի Նարինե, խնդրում եմ, գոնե դու ինձ մի մեղադրի։ Լավ, ավելի լավ է ես գնամ նոնայի մոտ։ Նջասենյակի ճանապարհը ես լավ գիտեմ։ Մնացել էր տան նախկին աշխատողը խրատական քարոզներ կարդար գլխից։ Միկա, դու լավ գիտես, որ Նարինեն մեր համար տան աշխատող չի եղել։ Ինքը մեր համար շատ հարազատ մարդ է։ Ու միշտ անհանգստանում է մեր համար։ Մի խոսքով ավելի լավ է ոչ խոսենք այդ մասին, ոչ էլ կռվենք, հա։ Բրավո, շատ լավ լուծում գտար, գիտես։ Միկա, մեքենաս դրսում եմ կանգնեցրել։ Եթե դժվար չի, խնդրում եմ տար ավտոտնակում կանգնեցրու։ Ես ահա որ հոգնած եմ, գլուխս ցավում է ու ընդհանրապես խոսելու տրամադրություն չունեմ։ Լավ, գնա քնի, կտանեմ գարաժ։ Ես գնում եմ պարկինգ։ Գնա։ Մամ ջան, փորձի գրիչը վերցնել, հա? Փորձի։ Այսպես։ Բարև նոնա ջան։ Մամ ջան, ոչինչ, դու մի նեղվի, հա։ Ինձ բժիշկը զգուշացրել էր, որ մի քիչ պետք է սպասենք։ Ես եմ մեղավոր, շտապեցի։ Նստեք տիկինարին։ Նոնա ջան, մի նեղվի։ Քո մոտ անպայման կստացվի։ Ուղղակի պիտի համբերատար լինես։ Ես հիմա կգամ, հա։ Նոնա ջան, ես գիտեմ քեզ համար շատ դժվար է, բայց քեզ ավելի շատ ուրիշ հարց է տանջում։ Ես չգիտեմ, թե ինչի համար ես դու այդ ամենը արել, բայց ես ոչինչ չեմ ասել։ Ոչ Ժանային, ոչ էլ Մարկին։ Ես վստահ եմ, դու շուտով, շատ շուտով կապակինվես ու կփորձես բացատրել, թե ինչի համար ես այդ քայլին դիմել։ Դու գաղտնիքը ամբողջությամբ չես բացել, նոնա։ Ամեն դեպքում ես առանց քեզ հետ համաձայնության ոչ ոքի ոչինչ չեմ ասի։ Դու վստահ եղիր։ Տարիներ առաջ ես երդվել եմ, որ այդ գաղտնիքը ինձ հետ գերեզման կտանեմ։ Եթե իհարկե դուք չցանկանաք, որ ես խոսեմ այդ մասին, ու ես կպահեմ իմ խոստումը։ Ոյ մի առնեմ դրա ջանի ոնց եմ կարոտում, չեմ կշտանում ես այդ երախոց։
Արամը դեռ չի եկի։ Չէ, չի եկել։ Բա ինչի ես կանուշան։ Դա հիմա ինքն է մենակ օֆիսում։ Ինչ որ խնդիրներ առաջացել են, դրա համար մի փոքր ուշ կգա։ Խնդիրներ։ Ինչ խնդիրներ, եթե այդ խնդիրները գումարային են, ես կօգնեմ, հարց չկա։ Ճիշտն ասած չգիտեմ ինչի հետ է կապված։ Չհասկացա, Ռուզան։ Ինչ չհասկացար Շանը։ Պահելազևդ։ Վատ չէր լինի, որ տոնդ փոխեիր նախ։ Եվ երկրորդը մի մոռացի, որ ես իմ տան մեջ եմ, եւ իմ տան մեջ չեմ պատրաստվում քեզանից վախենալով ապրել։ Հասկանում եմ ինչ ես ուզում ասես։ Մամ, լավ մի վիճեք։ Ժանա, դու մամային ուղղակի չես ճանաչում։ Մաման երբեք բարձր չի խոսում։ Իսկ դու միշտ կռվի տոնով ես խոսում։ Անե ջան, մի փորձի հարթ ես իրավիճակը, ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ։ Ռոզան, ուզում եմ մի բան իմանաս։ Ես ամբողջ կյանքս չեմ պատրաստվում քո տանը ապրեմ։ Բայց հիմա պետքա որ ստեղ լինեմ։ Որովհետև ստեղ ես շատ ավելի շուտ եմ իմանում տղայիս խնդիրների մասին։ Ես ապրելու մասին ոչինչ չասեցի։ Չես ասել, բայց մտածել ես։ Եթե ես գնամ, ինձ ոչ ոք ոչինչ չի ասի։ Իսկ ստեղ պատահաբար, բայց ամեն ինչ իմանում։ Ոնց որ նոր իմացա Մարկենս ֆիրմայի խնդիրների մասին, հենց որ դա քեզ հաճելի է, թե չէ ես ստեղ եմ մնալու։ Գիտես ինչ Ժանա, դու իմ տղայի հորաքույրն ես։ Եվ քանի որ Արամը այդպես է ցանկանում, ուրեմն դու իմ տան ցանկալի հյուրն ես։ Ես էլ Արամը։ Արամ, լարված ես երևում, գործերը լավ չէ։ Գործերս։ Ինչի միայն գործերս։ Ամեն ինչ շատ վատ է։ Բացորեն իմ ասածները քո համար ոչ մի նշանակություն չունի։ Ես քեզ ասել էի, որ դու Նոնայից ու Մարկից մի որոշ ժամանակով հեռու մնաս։ Օ, հեռու մնալով չի հետևում։ Բարես հանգստացի, հա մի ներվայնացի։ Ոչ չներվայնանամ, հա։ Արամ, ինչ է եղել։ Ինչ պիտի լինի։ Ժաննան գնացել է Նոնային տեսության, չնայած նրան, որ բժիշկները ասել են, Նոնային հուզվել չի կարելի։ Ես քեզ դրա մասին ասել եմ։ Ես ինչ անեմ, որ Նոնան ինձ տեսնելուց ուզվում է։ Վաղ ես իր մոտ չէի գնացել։ Ես իմ տղայի մոտ էի գնացել։ Տեսար։ Տեսար ինչ վերաբերմունք է արժանացել։ Ինքը քեզ չի ուզում ընդունի։ Չես հասկանում այդ։ Արամ։ Ես բայց ինձ հասցնում ես այդ վիճակը։ Փորձես իմ հետ նման տոնով խոսես։ Իհարկե դա քո սխալը չի, իմ տղայի սխալն է։ Բայց ոչինչ։ Կգա ժամանակ ես կուղղեմ այդ սխալը։ Դու ոնց չես հասկանում։ Ես ուզում եմ, որ լավ լինի։ Թե քո համար, թե Մարկի համար։ Դրա համար ինձնից մի վիրավորվի։ Ու մի բան էլ։ Իմ քայլերը քննարկման ենթակա չեն։ Լավ հիշի այդ մասին, որ մյուս անգամ նման իրավիճակներ ստեղծվեն։ Լավ։ Դու չես հասկանում, որ այս կնոջը անհնար է ինչ-որ բան բացատրել։ Արամ, Մարկը շատ անհեղվել։ Մարկը գժվել էր։ Նոնան էլ ընտեղ էր վատացել։ Ես ուղղակի չեմ պատկերացնում։ Չալինելու սրա վերջը։ Ես Ժանային պիտի հսկողության տակ պահեմ, ուրիշ տարբերակ չկա։ Դե ամենի շատ ավելի վատ է լինելու։ Ես ինչա։ Ես ունա։ Նարեկ։
Նարեկն ով է։ Հյուրեր ընդունում եք։ Ես իմ Նարեն երեխան, հա։ Բժիշկը կարճ ժամանակով թույլատրեց ծնողներին հանձնել։ Այսպես։ Հրաշքա։ Ես քեզ օգնեցի, որ դու աշխարհ գաս։ Դու էլ իմ կյանքը փրկեցիր։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Ոնց թե ոչ մի բան։ Դու աննորմալ չես, որ առանց պատճառի լաց ես։ Մերուշ, ինչ ես հետս տենց խոսում։ Որովհետև գիտեմ ինչ ես այս վիճակում։ Սինա, ոնց տեսնում չես կարող փոխվես։ Խելքդ գլուխը թավաքի։ Մերուշ։ Ինչ Մերուշ։ Լասատենամ ինչ ես ասելու։ Ինչքան պիտի տանեմ ես քո լացուկոցը։ Փոխանակ երեխուդ հետ ժամանակ անցկացնես։ Փակվում ես սենյակը, մտ ուրիշ երեխու համար ես տառապում։ Վերջինա։ Всё, արդեն աշխատանքդ վերջացել է։ Լսի, դու ինձ վիրավորում ես։ Վիրավորում եմ, հա։ Ուշադրից լսի։ Ինձ նորմալ ընտանիք է պետք։ Ներվերս էլ չի երիկում քեզ այս վիճակում տեսնելուց։ Ինա եթե էլիսեն շարունակվավ, երեխուն վերցնելով մտանում ես Ռուսաստան։ Դու տենց բան չես անի։ Վիճակից հասկանում եմ, որ դու հաստատ չես փոխվել։ Լսի, բարերից մի կարճ։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Ինա մի վարքան չկասկածես, որ ես այդ բանը կանեմ։ Նենց որ մտածի ինչ ես անում, քանի ուշ չի։ Սպառնում ես ինձ։ Հա, եթե մտածում ես սպառնում եմ, ուրեմն սպառնում եմ Ինա։ Միկա գլուխը սպայթում է։ Ման եմ գալի ցավազրկող չեմ գտնում, կգնաս դեղատուն։ Էս ինչ է։ Չես տեսնում, որ դրամապանակը ումն է։ Այդ հարցը ես եք ես ուզում տալ։ Ինչ գործ ունես դրամապանակը քո մեքենայի մեջ։ Իմ մեքենայի միջից։ Էս ումն է։ Ես չգիտեմ, թե ես ոնց է հայտնվել իմ մեքենայի մեջ։ Միկա իմ մեքենայից որքան ժամանակը մենակ ես ու դու ենք օգտվում։ Բայց ասեմ, որ այդքան էլ դժվար չի պարզել, թե ով է այս դրամապանակի տերը։ Այստեղ սոցքարտ կա։ Քարամյան Նարեկ աղասի։ Ով է Քարամյան Նարեկը։ Ու ինչ գործ ունի Նարեկի դրամապանակը քո մեքենայի մեջ։ Քարամյան Նարեկ։ Դու ինչ կապ ունես Նարեկի հետ։ Ի տարբերություն քեզ ոչ մի։ Մի րոպե։ Էս այդ Նարեկն է։ Հա, հենց այդ Նարեկն է։ Կարինա, հարցիս պատասխանի։ Ինչ կապ ունես դու Նարեկի հետ։ Ինչ եք պլանավորել։ Ինչի ինձ հանգիստ չես թողնում։ Էդի չի տենց միանգամից խառնվեցիր, նեղվեցիր, վախեցար։ Ճիշտ, ինչ գործ ունի դրա դրամապանակը քո մեքենայում։ Այդ դրամապանակը լրիվ պատահաբար է հայտնվել իմ մեքենայի մեջ։ Պատահաբար։ Եվ դու խոսում ես պատահականություններից։ Մարդ, որը ընդհանրապես դրան չի հավատում։ Երևի քո դեպքում շատ ավելի լուրջ է պետք դրան վերաբերվել ու ընդհանրապես քեզ պետք չի հավատալ, չէ՞ Կարինա։ Մի րոպե, այդ ինչ պատահականությունների մասին է խոսքը Կարինա։ Լավ, ես ամեն ինչ կբացատրեմ։ Այն օրը ես հիվանդանոց էի գնում։ Մեքենաս փչացավ։ Ես ճանապարհին կանգնած էի ու հանկարծակի այդ ճանապարհի մոտով անցավ նաև Նարեկը ու իր օգնությունը առաջարկեց։
Ես իհարկե մերժեցի Նարեկին, բայց ինքը պնդաճակատի նման իմ մեքենան վերանորոգեց։ Ու երևի շարժիչը ստուգելուց դրամապանակը հանկարծակի ընկել է իմ մեքենայի մեջ։ Իսկ ինչի ես այդ մասին ոչ մի բան չգիտեմ։ Կարինա, ինչ հեքիաթ ես պատմում։ Ինձ քեզնով ես չափում, թե խանդեցիր։ Ես ուղղակի քեզ խղճում եմ։ Խանդում ես Նարե, հա, խանդում ես։ Կարինա, դու երևի մոռանում ես, որ դու ամուսնացած ես, հա? Չէ, ի տարբերություն աղբորս, քո բախտը բերել եմ Միկա, ես դրա մասին երբեք չեմ մոռանում։ Դու ամեն ինչ ես մոռանում, Կարինա, ամեն ինչ։ Դու լրիվ ես խիղճդ կորցրել։ Լավ հիշի, ես քեզ թույլ չեմ տա նոր խնդիրներ ստեղծել մեր բոլորի համար։ Հիշի դա, Կարինա, բավական է ինչքան ես համբերեցի, ինչքան ասացներդ կուլ տվեցի։ Ամեն ինչին չափ կա։ Իսկ իմ համբերությունը արդեն սպառվել է։ Իսկ իմ համբերությունը արդեն շատ վաղուց է սպառվել։ Հանգստացի Կարինա։ Լսի չեմ կարողանում, էլ նյարդերս չեն դիմանում, որ գիտեմ իրականությունը ու… Լավ, նորից մի սկսի։ Ավելի լավ ասա, թե ես ինչ պատմություն է։ Միկա մեքենաս էր փչացել։ Միկա համ էլ ես ինչ գործ ունեմ այդ տխմարի հետ։ Այդ ինքն էր ուզում իմ վստահությունը շահել, որ ես հանգիստ թողնեմ իրենց։ Բայց ես էլ հո հիմար չեմ։ Քիչ էր նյարդերս խառնված, այս կեղծավորին է, որ տեսնում եմ, էլ չեմ դիմանում։ Լավ Կարինա։ Արի գրանք վերև։ Թե չէ ես աղբեր էտա գալու սկսի ելույթ ունենալ։ Դու գնա, ես պիտի մամայի մոտ գնամ։ Այ միջայլոց ես մամայի մոտ եմ քնելու։ Ինչի։ Ոնց ինչի Միկա, ուրեմն դրա անհրաժեշտությունը կա, չէ։ Լավ, արա նենց ոնց որ ճիշտ ես գտնում։ Ես գնում եմ պարկելու։ Գժվա արդեն ձեր ձեռը։ Արա, ես այս որոշումը հենց նոր ընդունեցի։ Ակի տեսնում եմ Սյուզիի վիճակը։ Ինչ որոշում, Դավիթ։ Սոֆան մի որոշ ժամանակ մեր տանը պետք է մնա։ Ինչ։ Մարա, դու շատ լավ գիտես, որ ես նման բան թույլ չեմ կարող տամ։ Ես հենց այնպես չասացի, որ հենց նոր այդ որոշումը ընդունեցի։ Այս դեպքերից հետո Սյուզին պետք է մի որոշ ժամանակ մորդ անցկացնի։ Թե չէ հետո վիճակը կարող է ավելի բարդանա։ Ու այդ ժամանակ ես ինձ հաստատ չեմ ների։ Սյուզիի համար։ Լավ, շատ չեմ երկարացնի։ Առավոտ գնում եմ Մոսկվա։ Ինչ։ Չեմ կարող, Մարա։ Հավատա չեմ կարող չգնալ։ Դավիթ, իսկ ես, Սոֆան։ Դե դուք կմնաք տանը։ Չէ, Դավիթ, դու հաստատ ինձ գրի տեղեստրել։ Հա, երևի շատ ամեն ինչ հանդուրժեցի։ Բոլոր ասածներիդ հետ համաձայնվեցի։ Գնա, Դավիթ, գնա։ Ես էլ կգնամ մեր տուն։ Մարա, ես կփորձեմ հնարավորինս շուտ վերադառնամ։ Ուղղակի ես չեմ ուզում, որ երեխեն Սոֆայի հետ մենակ մնա։ Մեկ էլ տեսար վերցեց ու փախավ։ Դե շարունակությունը արդեն պատկերացնում ինչ կլինի։ Չէ, Դավիթը մենակ Սյուզիի մասին է մտածում։ Իսկ իմ ապրումները իրան ընդհանրապես չեն հետաքրքրում։ Ինչ անեմ Աստված իմ։
Ես մտածում էի, որ ամուր երջանիկ ընտանիք եմ ունենալու։ Բայց այդ ամենը մենակ երազանք էր։ Մերոնք էլ իմ պատճառով տարապում են։ Ինչ անեմ։ Ոնց անեմ, որ սխալ չլինի։ Սպասի Կարեն։ Ինչի սպասի։ Մի բարկի։ Ինչի։ Նոր պատահաբար տեսա մառան նստած լացումը։ Նարեն ընդեղ է տառապում, մառան ստեղ։ Չես պատկերացնի ոնց եմ սպասում, որ այդ Դավիթը գա Հայաստան։ Կարեն, լավ կլինի գնաս ու մառայի հետ խոսես։ Քո խոսելը ուրիշ է, շատ անկճված։ Ալյան խոսամ, բայց ինչ ասեմ։ Ասեմ ոչինչ, գնացեք երեքով մի տան մեջ ապրեք։ Թե ասեմ մի քիչ համբերի, մարդդ գա Հայաստան, գլուխը ջարդեմ, դու դրանից պրծնես, մենք էլ քո հետ։ Լավ էլի Կարեն։ Հենց սկզբից էլ դեմ եմ եղել, որ մառան Դավիթի հետ ամուսնում։ Չէ Կարեն։ Ոնց տեսնում եմ պետք չի, որ դու գնաս ու մառայի հետ խոսես, որովհետև իրավիճակը ավելի ես բարդացնելու։ Հա։ Ու հենց դրա համար էլ չեմ խոսում։ Լավ։ Դե դու պարկի ես գնամ տեսնեմ մառան ինչ եղավ։ Մարա։ Լյակ, ես չես քնել, ես գնում էի քնելու։ Մարա չտնամ նորից դու լաց ես։ Կարեն, ես լավ չեմ։ Ինչ ամուսնացել եմ խնդիրների մեջ եմ։ Այդ սաղ հեչ։ Խնդիրները հետս բերում եմ այստեղ դեզել չեմ թողնում, որ հանգիստ ապրեք։ Տեսնում ես Կարեն ոնց է մտածում։ Մառա, եթե մյուս անգամ նման բան ասել ես, չէ։ Լավ, մի չխայրացի։ Ոչինչ, մի նեղվի։ Թող Դավիթը գա։ Մենք կնստենք, խոսենք։ Ու հույս ունեմ կհասկանանք իրար։ Ամեն ինչ իր տեղը կընկնի։ Քանի ժամը զանգիտ եմ սպասում, ինչ որոշեցիր։ Այն ասածը ծրագիրը չի աշխատի։ Էլ առաջարկածը ընդունելու կամ չընդունելու կարիք չկա։ Ինչի։ Որովհետև Կարինան գիշերը մոր մոտ է մնալու, հասկանում ես։ Ինձ այդ չի հետաքրքրում, ես պիտի մտնեմ մոմայի մոտ։ Գժվել ես, Լաուրա։ Եթե Կարինան նոնայի մոտ է մնալու, դու ո՞նց ես մտնելու մոտը։ Միկա, ինձ այդ ընդհանրապես չի հետաքրքրում։ Ես չգիտեմ, ինչ ուզում ես արա այդ Կարինայի հետ, ուզում ես այդ ուտելիքի մեջ քնաբեր լցրու, հա, հենց էլ քնաբեր լցրու։ Այդ հիմարը խորը քնած կլինի, ոչ էլ կիմանա, որ ես սենյակում եմ եղել։ Ես նման բան չեմ անի։ Միկա, դու պիտի ինձ օգնես։
Եթե ես բռնվեմ, քո համար էլ լավ չի լինի։ Դու լավ կանես, օգնես ինձ, որ ես ամեն ինչ արագ ավարտին հասցնեմ։ Չգիտեմ, պիտի մտածեմ։ Այդ ինչը պիտի մտածես։ Մարդ։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։